Ինչ երջանիկ լինեին Հայաստանում կանայք, եթե բոլոր տղամարդիկ ձեր նման մտածեին, կնամեծ արեք։ Ես օրինակ իմ կնոջը չեմ թույլ տվել իմ շորերը լվանա։ Երբ քո կյանքի վատ շրջանը դեռ չէր եղել, վատ կոմենտներ գրում էին։ Դրանից հետո սկսեցին արդեն խղճից ելնելով կոմենտներ գրել։ Այսինքն վայ ողբերգություն եղավ, եկեք կարեկցենք։ Դիտի այդ վիճակում էլ մարդիկ են որ վատ բաներ են գրել։ Կնոջ մահից հետո նոր հայտնի դարձավ։ Հիմա այդ մարդուն գնամ ծեծեմ, գնամ գլխից կրակեմ, ինչ անեմ։ Հպարտ չես դրանով, որ ուսուցիչ ես եղել։ Մարդիկ ուսուցիչ մենակ վերջին զանգի տեքստերում են հարգում, սիրում, գնահատում։ Բուն առօրյայում ուսուցիչը գնահատված չի։ Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ինչ, ուշադիր հետևիր հաղորդմանը։ Comment story. Յանի գործից հասկացա, որ մարդիկ կանեմ է ծապտան։ Որ չեն ճակում, որ վաշը ծապ ինչ եմ ալ, չէ։ Հա ինչ եմ ալ ծապ, որ վաշը ինչ ծապ, ռեկաբրա, մատորա, ձիաֆրագման նորմալ, անդի։ Սա ոպշի պլանն ասել, քո դեմքն է կարտում է, մի հատ է կար ատ պլի չէ աշխատի, սենց լույսի ձիաֆրագման, ռոնինով, օքեի, գնացինք։ Սկսով եք։ Ողջույն սիրելի հետևորդներ, ելակետի Comment Story հաղորդման շրջանակներում այսօր մեր տաղավարում է սցենարիստ, շոումեն Վահե Խաչատրյանը։ Ողջույն Վահե։ Բայց մենք բարևել ենք, ինչի՞ ենք միացել բարևում։ Դե հետևորդներ ինչ ենք բարևել, զուտ միացել իրաց համար։ Հա, այ ողջույն ձեզ ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Այս կամերային ու թե որ ես։ Ինչպես պայմանավորվել։ Բարև ձեզ ժողովուրդ ջան, շատ սխալ։ Ինչպես ես, Վահե։ Նորմալ շնորհակալ եմ աշխատանքային։ Նորմալ աշխատանքային, եթե աշխատանքի մեջ ենք, ապա լավ է։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել քեզ, որ եկար, սենց ուրախ, զվարթ եկար ու առավոտ շուտ։ Օրը ինչքան շուտ է սկսում, այդքան պրոդուկտիվ է լինում։ Ես այնպես եմ հասկացել, ինչքան շուտ սկսես, այդքան պրոդուկտիվ կլինի։ Չէ, իրականում համամիտ եմ քո հետ, բայց պարզվեց դու ժամը 6-ից արթուն ես միշտ։ Հա, այնպես է ստացվում։ Ինչու՞։ Դե չգիտեմ, միշտ վերջին շրջանում չեմ քննել այդքան, չեմ սիրում։ Ժամանակի կորուստ։ Դա դες մի բան չէ, ինքս ինտելեկտուալ եմ, Դավինչին ասում է, եթե ես հնարավորություն ունեի չքնելու, ես չէի քնի, չէ։ Չէ, լավ է։ Ահա, Վահե, արի հասկանանք, ժամը 6-ին արթնանում ես։ Ինչ ես անում։ 6-ին արթնանում եմ, մեկ կամ երկու բաժակ ջուր եմ խմում սենյակային ջերմաստիճանին։ Եթե հասկանում եմ, որ այդ օրը մարզման եմ, ինչ որ ու բան եմ ուտում, վարսակի փաթիլներով շիլա եմ մի քիչ ուտում ու ժամը 7-ին մարզասրահ բացվում է ու այդ լրության մեջ Էմինեմին լսելով գնում եմ դեպի բան մարզասրահ։ Մարզասրահում շատ անշնոր ձևի տանջվում է ու հետո ժամը 9-ից կես միատ իջնում եմ, սուրճ ենք խմում ու գնում ենք մեր գործերով։ Վահե, դու այնպիսի նախագծերում ես ներգրաված, որ ներգրաված չէ, այնպիսի նախագծեր ես ղեկավարում։ Հա, բայց արել ենք, հա։ Ղեկավարել, հա։ Դե լավ, դե համեստացիք չանեք, այդպես է։ Գալիս են շատ տաղանդավոր մարդիկ, ովքեր հանրությանը հայտնի չեն, եւ այնպես է ստացվում, որ դուք այնքան հայտնի եք դարձնում այդ մարդկանց, որ հետո հրավիրում ենք հաղորդման ու չեն գալիս։ Ասեմ ավելին, ես այդ մարդկանց զանգում եմ, չեն պատասխանում։ Ասեմ ավելին, այդ մարդիկ կան փողոցում տեսնում են, չեն բարևում, կան մարդիկ, որոնք դա տենց է հիմա, կյանքն է տենց։ Հա, սկզբում շատ էի նեղվում, բայց հետո տենց հասկացա, որ այդ նորմ, այդ կյանքի մի մասն է, առանց դրա չեն կարա ապրենք։ Մարդկա հիշում եմ, եկել էր կանգնել էր, այսպես աչքերով նայում էր, բան, բայց ոնց եմ հիմա անել, բան, բացատրում էինք, տեքստը տալիս էինք ձեռը, սովորում էր, հելում էր, անում էր, բան, հետո մեկ էլ տեսնում ես այդ մարդը մի ինչ-որտեղ կանգնում, ասում է, թե ես եմ գրել, հետո այդ մարդը ինչ-որտեղ կանգնում, ասում է, ես եմ արել, շատ մարդիկ կան, դու իրանց ինչ-որ բան ես տվել, ասել ես, եղբայր, էսի արա, չեն ուզեցել անեն, համոզել ես, ոնց երեխին, որ օգտակար բանը չի ուտում, դեղը չի խմում, իրան համոզում է։ Բացատրում էինք, բան անում էին, լավ էր ստացում, բան, հետո էլ մի որոշ ժամանակ հետո ասում էր, չէ, ես չեմ ուզում ինձ սրանով ճանաչեն, ես ինձ ուզում եմ բան, հետո տեսնում էր, որ բան չի անում, էլի վերադառնում էր դրան, արդեն համացանցային ֆորմատով էլի անում էր, էլի դրանով էին իրան ճանաչում,
Ești în vera de arță, ești în inter, ești în banera, ești în Hoscov, atenție, ima atenție, ești, da, asta atenție. Nu ți-o să-ți fotbal, haram, o vina să-ți stane. Ești atenție, nici haneng, tu chiar să vorbesc. Ești ce ce-mi gol. Ali, jamana, ki humori masi, Hoseng. Vor avea te jamana, ki închete uriș bane neți, zareli. Ima din haneng, mă înclăsăm, vibe, mood, bane, ai să-ți barer. Vor da, arten humori averați vom. Urceați-mă, Mikic. Իրականում այդ vibe mood այդ ամեն ինչ որ ասում ենք, դա ուրճացված է։ Բնականաբար կան մարդիկ, որ իրոք այդպես են խոսում, որովհետև իրենց գործի մի մասն է անգլերեն, ունենք ես հիմա ռուսերեն բառը շատ եմ օգտագործում, որովհետև կրթությունս ու աշխատանքիս մի, ու աշխատանքն է երիտասարդի մի մասը շրջանը Ռուսաստանում ենք անցկացնում, ու մտածել եք երբես էլ ռուսերեն, ռուսական, ռուսերեն, դեմը տենց է ստացվել։ Մարդկա հենց անգլերն է մտածում, որովհետև իրա կրթությունը, իրա գործը, ինքա ամբողջ օրը, ասենք դրսերը, ամբողջ օրը անգլերնով ինչ-որ միտինգների է, և այլն, ու նորմալ է դա։ Մարդիկ կան նույնիսկ ռուսերենով, թե անգլերենով, որ իրանք արհեստական են մտցնում այդ բարերի մեջ, հասկանում եք, ու դա զգում ես, հա լաքշուրի, բանը ինձ խնդրում եմ այդ խոսալը, բանը սենց, երևի տենց իրանց դուր է գալիս այդպիսի ներևալ, բայց երբ դա արհեստականը լինում, սկսում աչք ծակել, իսկ մենք, եթե հումորով ենք, փորձում ենք հումոր ստեղծել, գրել, մենք առաջին հերթին անդրադառնում ենք երևույթներին, որը բոլորին հասու է, բայց միևնույն ժամանակ իրանք չեն նկատել դրանք, չէ՞, ու փորձում ենք դրանք ուրճացնել, այսինքն եթե նմանակում են անում, առասարակ նմանակման գաղտնիքը գիտես որն է, այդ ժանրի նմանակման գաղտնիքը Սաննա ջան, դու երբ ինչ-որ մարդու մոտ գտնում ես իր ինչ-որ ընդգծված ժեստերը, միմիկան, խոսքը, ինչ-որ դետալներ, դրանք ուրճացնում ես, ու այդ ժամանակ մարդիկ տենում են կամ ինչ-որ բառ, ու բառը ամենապրիմիտիվն է, չէ՞, այսօր Տիգրան Արզականյան ինչ-որ բառը վերցնում են, այդ գավառի բարբարով ասում են, հասկանում են, կամ ինչ-որ մի ուրիշ հայտնի մարդու, ուրճացնում ես, ու մարդիկ գալիս են դրա հետևից, հասկանում են, ծիծաղում են, հիմա այդ համացանցում այդ հոլովակները, որ կան, որտեղ բոլորին ծանոթ այդ մորքուրների բարերն են օգտագործում, պապաների ինչ-որ արտահայտություններն են օգտագործում, բան, ու ես գտնում եմ իմ տեսանկյունից, որ դա ինքը լիարժեք հումորային կոնտենտ չի, ու դրա համար ես այդ ամեն ինչին վերաբերում եմ շատ կիսատ, ամենայն հարգանքով բոլորի նկատմամբ, բնականաբար, ինքը կիսատ է։ Իսկ լիարժեքը։ Լիարժեքը բնականաբար ըստիս, իդեպ ըստիս բարկա, թե չէ, ըստիս, լիարժեքը երբ դու քո ասածի մեջ ինչ-որ մի բան կա, ոնց բացած են, որ տրիվիալ չհնչի, երբ մենք օրինակ ցույց ենք տալիս բոլորիս ծանոթ ինչ-որ մի երևույթ, բայց դրա պարադոքսը հենց դա չի, այլ դրանից հետո բխող միտքն է, այսինքն պետք է այդ ամեն ինչի մեջ երկրորդ միտք լինի բնականաբար, ու այդ ժամանակ դա կլինի ծիծաղալու, ըստ ես դրան եմ ուշադրություն դարձնում։ Իսկ ինչի դու չես անում։ Ես գրում եմ, ուրիշները անում են։ Իսկ ես հենց դա եմ ասում, ինչի հենց դու չես անում։ Ես անձամբ ինձ որովհետև չեմ սիրում։ Բայց ինչի ես դու այդ դեպքում։ Դե որովհետև ես այս դեմքով, այս շարժուձևով այդքան հաճելի չեմ հայ հանդիսատեսին, որքան որ օրինակ իրանց համար հաճելի են ուրիշ ավելի հայտնի հումորիստներ։ Չէ, ես դեռ չեմ զգացել։ Ես 3 ամբողջ օրը ուսումնասիրել եմ քո մասնակցության բոլոր հոլովակների տեղաբարության դաշտը։ Զգում եմ մի քիչ ծերացել ես։ Չէ, չէ։ Չէ, քեզ շատ են սիրում։ Հա, որ։ Ես այդ կարծիքին եմ, որովհետև երեք ես եմ ամբողջ օրը կոմենտ կարդացել։ Հա, լուր։ Ես չեմ զգացել անկեղծ այդ իմ ստեղծագործական ունակությունների նկատմամբ սեր, շատ անձամբ, որ ես էլ նմանեմ, կամ է կարող է ինձ դուր չի գալիս, կարող է դա էլ լինի։ Ոնեկ ես երբ Ռուսաստանում ելույթ էի ունենում, ես զգում էի, որ ինձ սիրում են, ես էլ ինձ էլ դուր էր գալիս, ինչ-որ ես անում էի, որովհետև ռուսների համար ես ինձ յուրահատուկ եմ։ Ինքնաքննադատ ես դու։ Մի կարող է։ Կարող է, չէ, հաստատ։ Ես երեք կոմենտեմ նույնիսկ արտացել եմ, որ ասում են շատ շարմով է Վահեն։ Բայքու։ Այդ ով եմ ես համարը դրել, այդ կաղը մամաս է գրել, չնայց չէ մամաս դժվար գրել, մամաս գրումը տապակություն։ Չէ,
Vahet, tu șat inkna când n-a dat ziv, ciur carti cunez. Ai, ce, tu smi mă dat ziv, tu stehti co, arten li arge cumorov contente. De ce? Era pacasul ca haia asta. De ce? De ce? E si ma de bine ca la bani, n-aha ghiți ca vor, porțumim, et n-aha ghiți meci, iur atcuțim gătnel, vahin hamad za incidență în cocel. Ei, n-așa gătim aici, portăm încă experimentele anel. Deci, imi am văzut că le-am schiat în josul, dulce sumez, vor vedea ducir, dastiră cu bătăi, anzi la vorțiunez, iureș, cânțel, dulce sumez. Ies antec, portăm încă cotrel să. Ies avori kichem, dulce sum, portăm încă schiat haka darcel, portăm încă, încă vor zevov, iurat, uric de darcel mer, șepuma. Te te ies că simți că le-am comentat, că le-am nici ce să amintat. Ai hint, da, e arce. Ai gătit să dai kichile vor nevor. Et comentarii, et comentarii în jur. Bana pochvel merge ancum, et comentarii ca galiz vor ieri că ancum el marcans am patras cam tot ce mi-e între arcneri dimas. În jur scrisvela șat ardil linel. Vor vedea pe un jamna că șat jamna vor ies aprile, mi-e pe că mi-e jura că am ciul arat dimas patras cam tain. Uite, ce e de ce mă sunt de lava vata? Nu te et pe să ieri. Եթե ես ինչ-որ բան եմ խոսում ինչ-որ մարդու հետ, ես սովոր եմ նստել նայել աչքերի մեջ, ասելիքս ասել։ Ես սովոր եմ այդ մարդու հետ իմ խնդիրը լուծել այսենց։ Ու եթե մենք այսենց խոսում ենք, ես պետք է պատասխան տամ իմ մարացի համար։ Ինտենց ենք եղել, որ եթե ես ինչ-որ բան եմ ասում, ես պետք է հիմնավոր եմ իմ ասածը, այսինքն պարզապես չասեմ օդի մեջ։ Ես համացանցային դաշտի ամենա երևի ամենա Թերի մասը այդ հենց դա է, երբ ինչ-որ մարդ կարա, ինքը տենց կարա ու գրում է, ինքը կարա գտնի, որ օրինակ շատ գեղեցիկ քո այս շարֆը, հայերեն ոնց է շարֆը, շարֆը, գտնի, որ հումսին չհակել, կամ ինձ օրինակ, արի իմ վրա օրինակ, քո վրա դժվար է, վատման գտնի, վրա շատ վատ ամեն ինչ. Ինչ ուզեն կարան գրեն, հլի դրա մազերը նայի, չէ մազերը սենցը, մազերը գերնակետրի արա, կամ ինչ գիտեմ, հլի դրա մուրքը նայեք, կամ եղբորս հետ կապված, որ… Մազերը ներկաց է, դրա… Մազերը ներկաց է, ձեր ինչ գործնա, սկսենք դրանից, երկրորդը, դուք այդ մարդում չեք ճանաչում, վարձանը շատ ինձ հայ տղա է, էլի, չեմ ասում քյարթու, բայց հայ տղա է, հայ միջավայրում ապրած եւ այլն եւ այլն, իսկ այդ մի փոքր դժվար է հայտեղու համար գնալ մազ ներկել։ Դժվար է, որովհետև եթե դու ինչ-որ մի միջավայրում ես ապրել երկար տարիներ, չասեմ կոմպլեքտ կամ բան, ինչ-որ տենց սահմանափակումներ կա, որ ասում ես, դե տենց ես, տենց նստել է մեջը, դա հասկանում ես, բայց դա էլ մի կողմ, մազերդ գնա ներքի արա, ո՞նց կարակ էլի, ո՞նց է ինչ-որ մեկը իրան թույլ տալիս, այն ինչ-որ մեկը թույլ է տալու իրան, որ մտնի ու կոմենթում վատ բան գրի, հասկանում եք, հիմա վատ բան, ասենք, չեմ հասկանում, անկեղծ, անկեղծ, հիմա ես անկեղծ չեմ հասկանում, լավ բան գրելն էլ, վատ բան գրելն էլ, շատ հարաբերական է, ասում են, եթե մարդ հայտնի է, ինքը պիտի ընդունի այդ վատ կոմենթները, չեմ ուզում ընդունեմ, այդ մեր մոտ Ռաֆուն էր ասում, ասում են, հայտնի ես պիտի բան, հանդուրժես, ասում եմ մեր ակրվում էր։ Իսկ եղել է, որ գտնես վատ կոմենթ գրողի։ Չէ, իմ աստի չունեմ, հասկանում ես, որովհետև այդ մարդով վատ բան գրում է, վիրավորում է, ինձ վիրավորում է, այդ մարդուն եթե ես գտնեմ, ինքը կանգնի դեմս, ինքը չի կարա կանգնի դեմս, չի կարա ինձ այդ վատ բան ասի, փողոցում քայլեմ, կա դեմս կանգնի, ասին գեր մտ մազրդ կդրի արա, ոնց կարա տենց բան ինձ ասի։ Դե հա չէ, չեն ասի։ Ոնց կասի։ Դե համար հիմնականում fake edge-երով էլ գրում ենք։ Ահա, չի կարա ասի։ Այսինքն այդ մարդը, որ ինձ վիրավորում է, ինքը ինձ չի վիրավորում, գրում է, ինքը իրական կյանքում չի կարա, որովհետև պետք է պատասխան տա։ Կներես, երբ ուսումնասիրում էի կոմենթների բաժինը, երբ քո կյանքի վատ շրջանը դեռ չէր եղել, այսպես ասեմ, դրանից առաջ ինչ որ վատ կոմենթներ գրում էին, դրանից հետո սկսեցին արդեն խղճից ելնելով կոմենթներ գրել,
Այսինքն մեր ազգը սիրում է վայ ողբերգություն, եղավ հենց ողբերգության մեջ է մարդը, նոր սկսում է սիրել լավ, ուրեմն եկեք կարեք։ Դե ես չգիտեմ ինչ ասեմ դրան, ամեն ինչ, չգիտեմ, իդեպես այդ վիճակում էլ մարդիկ են, որ վատ բաներ են գրել, բայց ոնց բացատրեմ, ես դրանով չեմ ապրում, հասկացեք, ես բլոգեր չեմ, որ ինձ իմ վյուները, իմ ֆոլոուերները, որ ես իմ հետևորդներին սեր խոստովանեմ, իմ հետևորդներ, ես ձեզնով կամ, շնորհակալ, այսպես բաներ, չգիտեմ, ես դրան ուշադրություն չեմ դարձնում, հիմա էլ, որ ունեք վատ բան գրեն, կարան գրեն, ու երևի գրում էլ են, չէ։ Հիմա իմաստը, հիմա իմաստը, օրինակ, որ դուք հիմա վատ բան գրեցիք ինձ, չգիտեմ, ինչով նա վատ բան գրեցիք, ինչ ա փոխվելու ձեր կյանքում, կոմենտներում գրեք, եթե դուք վատ բան եք գրում ինձ, մեզ, ինչ է, ինչով լավ բան ա լինելու ձեր կյանքում, ինչով, եթե ես իմանամ անկեղծ, այդ վատ կոմենտը գրում եք ու դուք դրանով լավ եք ձեզ զգում, ձեր օրը լավ անցնում, դուք, չգիտեմ, երջանիկ եք լինում, ձեր ծնողներին եք ուրախացնում, ձեր կնոջը, ձեր երեխաներին, ձեր թոռներին ուրախացնում եք դրանով, բավարարված եք զգում, լիարժեք եք զգում, փողոցում քայլելով ժպտում եք իրար, բարևում եք, աղբ չեք թափում գետնին, զիջում եք մեքենայով գնալ, գրեք, գրեք անկեղծ, գրեք, ես կասեմ, օքեյ, նշանակում է մարդիկ իրենց նեգատիվ էմոցիան դուրս են տալիս, այս կողմը դրսում, օքեյ, շատ լավ, եկեք թող համացանցային կներես իհարկե, թող այս հաղորդումը լինի այդ նեգատիվ կոմենտների այդ արկղը, լցրեք, բայց միջավայրում եղեք ուրիշ, դա թույնա, միայն ու միայն օքեյ եմ դրա հետ, բայց ախր դա էլ այդպես չի, հենց այդ մի դեմքով փողոցում ենք քայլում, բան ինչ-որ, բան ենք ծում գետնի, ինչ են անում, բան, սենց, բան, մյուսները ապշե ուրիշ ֆորմատի մեջ, բնականաբար մենք ինչ-որ լոկալ բաներ ենք ասում, բայց որոնք տեղ-տեղ շատ կան էլի։ Վահեք, քո արդեն հեռուստատեսությունում հայտնվելը, հայտնի դեպքից հետո, շատ վատ արձագանք ունեցավ։ Դե հա։ Այդ շրջանում մարդիկ, այսինքն դու արդարանում էիր, որ դու աշխատում ես։ Դե կարդ էր ստացվում։ Հա, չասեմ, կարելի ասել արդարանում է, հա, որովհետև նախ ես իմ առաջ էի արդարանում, սկսենք դրանից, որովհետև իմ ամուրը էր դժվար շատ։ Չէ, դու ինքդ քո առաջ արդարանում էիր, որովհետև շատ էիր լսել արդեն իսկ։ Չէ, ես շատ լսելը մի կողմ դեր, որովհետև մինչև այդ մարդկանց ինչ-որ բան ասելը կամ գրելը կամ բանը, ես ինքս իմ մոտ էր, բա ոնց անեմ, բա ոնց անեմ, բա ոնց անեմ, ախր, դժվար է շատ, չեմ ուզում շատ մարանանք, դե դժվար է շատ, դե ինչ-որ մի բան անես, հակարակ դեպքում չի լինի կյանքում, շատ եմ այդ թեմա խոսացել, բայց այդ հավատա, Սուսաննա ջան, այնքան անիմաստ է դրա մասին մտածել, բան չի փոխելու էլի, հավքի մտնելու են, ինչ-որ հիմար բան են գրել, թողելու են գնան, իրանք, չգիտեմ, ինչ կզգան, ինձ էլ բան չի տալիս դա, ոչ լավ, ոչ վատ, դրա համար տենց ապրում ենք էլի, ես իմ արժեհամակարգով, իմ միջավայրով հասկանում եմ իմ արժեհամակարգով առաջինը, գիտեմ, որ վատ բան չեմ անում, իսկ փառք Աստծո այս տարիների ընթացքում որոշակի արժեհամակարգ եմ ձևավորել ինձ համար, որ գիտեմ ինչն է լավ, իմ Մայակովսկիի գործը որ կա, չէ, շտո տակոյը խարաշո, շտո տակոյը պլոխը, տենց մի հատ լավ բանաստեղծություն կա, ես այդ պրիմիտիվ շտո տակոյը խարաշո, շտո տակոյը պլոխը գիտեմ, որ նա, դրա համար ինչ-որ մարդ նստել է զուգարանում, պրիչում, սենց գրել է։ Այն վստահ եմ, որ կարդացել ես նմանատիպ կոմենտներ, որ կնոջ մահից հետո նոր հայտնի դարձավ։ Կարա լինի։ Այ մարդիկ մոռանում են, թե դու ինչ ճանապարհ ես անցել ու հենց այդ դեպքով են ուզում քո ամբողջ ապրածը, այսպես ասած, գնահատել։ Դե ինչ ասում ես մարդկանց, բան չկա ասելու այդ մարդկանց, ես բան չեմ կարա ասեմ այդ մարդկանց, ինչ ասում։ Հիմա իմաստը չունի դրա մասին խոսել, այսինքն հիմա ես դնեմ ինչ-որ բաներ բացատրեմ և այլն, դե հիմա տենց, այդ մարդը տենց է մտածում, հիմա այդ մարդուն գնամ ծեծեմ, գնամ գլխից կրակեմ, ինչ անեմ, բա հիմա այդ մարդը տենց է խորացել, ինքը կարող է ինձ դրանից հետո է ճանաչել։ Վահե, ես նկատում եմ, դու հայկական հագուստ ես կրում, սիրում ես հայկական
De բնականաբար այդ երևույթը, որ մեր արտադրողը եղել, բնականաբար։ Իսկ հայկական Քուիստի բրենդին ծանոթ ես դու։ Վայ։ Քուիստի բրենդի հիմնադիր, դիզայներ, ոճաբան Քրիստինա Գրիգորյանի կողմից դու ունես նվեր։ Շնորհակալ եմ Քրիստինա։ Ոույս ունեմ կոկ տվես։ Բացեմ։ Կարող ես բացել նվեր քարտը ներսում եւ այնտեղից դու կարող ես քեզ համար Քրիստինա ֆենոմենալ հրաշալի անձնավորություն է, շատ հայրենասեր, շատ լավ գործեր անում, հատուկ ողջույններ, հատուկ շնորհակալություն, որ պարզապես անում եք ինչ որ անում եք, անչափ շնորհակալություն։ Քեզ շնորհակալություն եւ հույս ունեմ քո սկեստապահարանը կհամալրվի եւս մեկ գեղեցիկ հագուստ։ Այո, մենակ սրանք չեմ հագնի, չէ՞։ Գեղեցկությունը գույների ճիշտ համադրություն է եւ ոճի ճիշտ ընտրություն է։ Ամենագեղեցիկ գույնային համադրությունը բնության համադրությունն է, բնությունը ինքը ստեղծում է գեղեցիկ գույներ։ Իմ առաջի քայլերը նորաձևության աշխարհում ես սկսել եմ արտահագուստ կարելուց։ Որոշեցի կարեմ արտահագուստ մատուցողի համար, որ մատուցողը էլ ավելի գեղեցիկ լինի, էլ ավելի վստահ լինի։ Այդ գեղեցիկ հագուստը շատ արագ վաճառվեց, եւ ես հասկացա, որ կարող ենք նաեւ իրականացնել անհատական պատվիրներ։ Ես որպես հագուստի դիզայներ շատ եմ ցանկանում օգտակար լինել, փորձում եմ միշտ ճիշտ հագուստ ընտրել հաճախորդի համար, թաքցնել իր թերությունները, ընդգծել իր առավելությունները։ Մեր բրենդը նախատեսված է ամբողջ ընտանիքի համար, տղամարդկանց, կանանց եւ երեխաների համար։ Մեր բուտիկում կան պատրաստի հագուստներ, որտեղ ցանկացած մարդ կարող են գտնել իրենց չափերին համապատասխան հագուստ եւ ատելյեում կարող են պատվիրել ցանկացած հագուստ, որը իրենց անհրաժեշտ է։ 11 տարի է մենք դեռ չենք ունեցել դժգոհ հաճախորդ։ Ինձ համար դա մեծ չափանիշ է։ Վահե, դու նաեւ խոսեցիր, որ նախաճաշում ես առավոտյան։ Երբ պետք է ծանր մարժում ունենամ, պարտադիր։ Իսկ սիրում ես դրսում նախաճաշել։ Ստացվում է այնպես, որ հաճախ եմ դրսում։ Լինում նախաճաշելը, նախաճաշ շատ չէ, բայց սուրճ շատ եմ խմում, շատ եմ սուրճ խմում։ Մսակեր ես դու։ Դե տեսեք ինչ ակեր ես ասում չէ։ Մարտակեր, չէ՞։ Ես բառը խաղը պետք է չի քաշանի։ Եթե ուզում ես համեղ սնվել ու դրսում ես սնվել ու տանը չես սնվելու, ես առաջարկում եմ մեր մյուս գործընկերոջ մոտ այցելել է Մաշտոցի պողոտայում գտնվող The Garden ռեստորան։ Անպայման գնանք։ Ես վստահեցնում եմ այնտեղ քո քիմքին համապատասխան ֆանտաստիկ ուտելիքներ կգտնես եւ հաստատ կհավանես։ Փաստորեն իմ քիմքին լավ ծանոթի։ Եթե մսակեր ես, հաստատ մսակերները այնտեղ։ Հա։ Բոհեմանալով սթեյք։ Սիրում եմ։ Ամենից սթեյք շատ եմ սիրում։ Շատ անպայման կգնամ։ Հարցազրույց այդ որ երբ նայում էի 3 մի հարցազրույցներ շատ ունես դու ասացիր որ մի ասացված կա որ աստծո կողքին 3 տեղ կա մեկը զինվորներինն է մեկը բժիշկներին մյուսը ուսուցիչներին է բայց դու ցավոք սրտի ասացիր որ հպարտ չես դրանով որ ուսուցիչ ես եղել ինչու Վահե որովհետև Սոնա ջան այդ աշխատանքը հավուր պատճառ չի գնահատվում մեր երկրի կողմից, այսինքն պետականորեն մի չմտնենք այդ դաշտ, առասարակ մարդիկ ուսուցիչ մենակ վերջին զանգի տեքստերում են հարգում, սիրում գնահատում, բայց այն բուն առօրյայում, այն բուն առօրյայում ուսուցիչը գնահատված չի, այդ շատ կարևոր պահ է։ Շատերը կասեն, բնականաբար ուսուցիչը պետք է այնպես անի, որ ինքն իրեն, դեպի ես 10 տարիների ընթացքում որ դասավանդել եմ, ցույց եմ 95%-ով ես ինձ աշակերտների կողմից սիրված եմ զգացել, 95%-ով, բայց
ես չեմ զգացել, որ ես անհրաժեշտ եմ իրենց։ Դպրոցում դասավանդում ցածր դասարանները, տարական դասարանների կրթությունը օքեյ, իրան նպատակը տալիս է, որ բոլորը գրել, կարդալ գիտեն, մեծ մասն էլ գիտի, որ հայոց տարերը Մաշտոցն է գրել, ով թաղված է Օշականում, Թումանյանը գրել է Շումն ու Կատուն, օքեյ, շատ հաճախ շփոթում են, որ Թումանյանն է գրել հայոց տարերը, թաղված է Օշականում, բայց միևնույն է, գոնե այդ մարդկանց անունները գիտեն ու իրանց անունը կարողանում են գրել, այդ նպատակին հասնում են, դրանից հետո մեր կրթական համակարգը ու վերաբերմունքը միջավայրի հենց այդ կրթության, այն ձև չի ոնց որ պետք է, ու դրա համար դու քեզ թերի ես զգում, թերի, երբ տեսնում ես, որ դու ինքդ ես սովորել դպրոցում, որ դպրոցում ես սովորել, Աբովյան քաղաքի 7-րդ դպրոցում, դուք օրինակ որ մտնում եք դասի, դուրը փակում են տատին կամ պապին, որ նստած էր դրան մոտ, չէր ծողում, դեր ինչ ենք խոսում, էլ ինչ ենք խոսում, Սուսաննա ջան, այո, որ չփախնենք դասերից, այդ ինչ գաղափարը, երեխեքին լցնում ենք այդտեղ, փակում ենք, չփախնեն դասերից, ուսուցիչը դասից հանում, ասում գնա ֆիզկուլտի դալիչ, եղել է ձեր մոտ այդպես բան, հա, մեր մոտ էլ էր, մեկ էլ տեսնում ես երկու դասերան, նախտի երկու դասերան չլինի դալիչում, բայց երկու դասերան դալիչում է, մեկ էլ տեսնում ես պայտակ մի երրորդին, դեռ ինչ որ բան եղել, երրորդին էլ են ուղարկում, ու մեկ մի 20-30 էլ դասից հանել են, ու եկել են ինչ անենք, դպրոցում ու ծրև չեն գա, չենք բան, արի գնանք ֆիզկուլտի դալիչ, օքեյ, դե դու էլ ասպես եկեք, հիմա աննպատակ թողես ընդեղ, ինչ ասես կլինի հետները, էլ չեմ ասում, որ մի հատ էլ թողես դելնեն դուրս, որովհետև այդ 8-անց կեսից մինչև 2-անց կեսը, 2-ը, այո, այդ երեխեք հետ ինչ ասես կարելի լինի, նամանավանդ այդ տարիքում, որ բոլորը շատ ուժեղ տղերք են, բոլորը բայ, այսինքն վիճակում են անխտիր, շատ վտանգավոր է, ու դու հասկանում ես, որ շատ քիչ մարդ կա, որ այդ գիտելիքը վերցնում է, սովորում է, չգիտեմ, զարգանում է, կրթվում է, հետագայում էլ ավագ դպրոցները մի հատ էլ հերիք չի, հոսքային են սարքել, որ այդ հոսքում իբր ավելի կենտրոնացած, այո, բայց չէ, մեկը գնում են պարապելու, մեկը գնում են մասնավոր պարապելու, այդ դեպքում նպատակը ո՞րն է, դպրոցի ամենակարևոր բանը, ես կարծում եմ, որ աշակերտների մեջ գոնե ինչ-որ արժեքներ ձևավորի, բայց մեկը ոնց էլ պատտվենք, դպրոցը չի դաստիարակելու մարդուն, բազմիցս նշել եմ տարբեր հարթակներում մեր շրջապատերում են դպրոցում, ծնողներն են դաստիարակում, ծնողն է դաստիարակում, ու եթե ծնողը չդաստիարակեց, ես ուսուցիչս բան չեմ կարա իրան բացատրեմ, որ տղա ջան, օրինակ, կամ աղջիկ ջան, պետք չէ ծամանով օրինակ խոսել իմացինի հետ, պետք չէ օրինակ ոտքերը դնել սեղանին, որովհետև իրանց տանը օրինակ համապատասխան երեխայի հայրը ոտքերը դնում է սեղանին, կամ ծամանով է խոսում, օրինակ ես բերում եմ էթիկայի տարական նորմերը, եթե իր հայրը, ով իր համար հեղինակությունը ավելի շատ քան ես, նամանավանդ այդ տարիքում, ինքին ձեր բանի տեղ չի դնելու, այն ասում են երեխան, տան հայրին, այո, տան հայրին է, չէ, պապան մեջը թրաշվում է, իհարկե սա հիմար կատակեր, բայց այո, երեխան ընտանիքի հայրին է, բնականաբար պատական չի ասված, դրա համար պետք է տանից երեխան դաստիարակված գա, որ ստանա կրթություն, որ բաց լինի կրթության համար, բաց լինի, այլ ոչ թե ինքը գալիս է այլ չափանիշներով, գալիս է բան, ախպեր պապան ասել հենց մի բան ունեմ քարտ ու գլխին, չէ, ախպեր որ ասում տենց մեկը չկա, որ եղել է դեպք մեզ մոտ, որտեղ են ծխում հիմնականում, զուգարանում, ծխելուց մի աղջկա տեսել էին, ծնողին ասել էին, որ ձեր աղջիկը ծխում, ասել է նորմալ է, մեր ընտանիքում նորմալ է դա, հիմա ինչ կարաս անես դրա դեմ, ինչ կարաս անես, չէ, հիմա մարդիկ կարող ասեն, դա իր իրավունքն է, կուզի կծխի, կուզի տատու կանի, ինչ ուզի կանի, իր մարմինն է, իր ծնողը նույնիսկ իրան չի ստիպի, ինքը չէ, հասկանում եք, սենց բաներ կարան գրեն, կամ ինչ-որ մարդիկ լինեն, ասեն, դա իր անձնական կյանքն է, հասկանում ես, 14 տարեկան երեխային, 14-15 տարեկան երեխային մի օր ծնողը 1000 դրամ չտա, սոված կմերն է տերեխեն, այսինքն այդ ոնց բացատրեմ, սախարվել է իրար ինչ-որ արժեքներով, դրա համար դպրոց հասկացությունում
դու բուն խնդիրը չես կարողանում լուծել, այսինքն սերունդ կրթել, այդ իրա նպատակը չի։ Հիմա, եթե դեմ չես, անցնենք մեր հաղորդման հաջորդ ֆորմատին եւ կոմենտներ ենք կարդալու։ Նեղանալ չկա։ Չի, լուծած չկա։ Ոտ բաներ էլ չեմ կարդալու։ Կարդալ, կարդալ, ոտ բաներ եմ լսել, ինչ ասում եմ։ Լավ, ինչ կոմենտներին ասել է, առաջարկում եմ մեր գործընկերոջ կողմից ջուր խմենք եւ անցնենք առաջ։ Լավ, գրանտի ջուր, ես միշտ խմում եմ։ Գրանտի ջուր։ Հա, հենց ծորակի ջուր է խմել է։ Հա, շատ լավ։ Գազով է։ Այո։ Գրանտի ջուրը գազով։ Այո։ Ես հա գրոհ բլյու։ Գրոհե բլյու։ Հավանեցիր։ Շատ լավ։ Ինչական է ինքը։ Գերմանական։ Գերմանական դասի շվալիշ։ Գերմանական աշխարհահռչակ գրոհե ապրանքանիշի գրոհե բլյու արտադրանքն է, որը անմիջապես ծորակից գազավորված ջուր է տալիս։ Ծորակից։ Այո։ Ես այդ մուլտֆիլմ կա է, որ ասում եմ, պրոստակվաշինը չի դեմ տեսել, էլ չէ։ Որ ասում եմ, այ կարաս այնպես անես, որ բանը ծորակը բացես ու պեպսի կոլա գա։ Հա, այդ իմ երազանքն է եղել, որ ես բայց ես գազավորված ջուր ավելի շատ եմ սիրում, քան գազավորված ինչ-որ հյութեր, դրա համար սա իմ երազանքն է, ծորակն է։ Բայց կարանք տեղադրենք դրանից։ Այցելում ես Դավիթ անհաղթ 9-ը հասեմ, այնտեղ արդեն անմիջապես կապնիացված համակարգին արդեն տեղում կարող ես փորձել, եթե հավանես, պատվիրում ես եւ ունենում ես տանը մշտապես գազավորված ջուր։ Ինձ replacement դա։ Այո։ Եկեք էլ գազը Ռուսաստանից չբերենք, այլ գրոհե բլյու։ Գազ տանք ջրին։ Իտեպ ես ուզում եմ նշել, քանի որ լսում են գրոհե արտադրանքն է, ինքը աշխարհում առաջին պրեմիում դասի սանտեխնիկան է համարվում եւ երբ լսում են գրոհե, գրոհե մտածում են չեն կարող ձեռք բերել, այս պահին ուզում եմ ասել մեր հետեւորներին, որ գրոհեում գրոհե Եվրոսմարտ ծրագրի վրա ձեղջ է գործում 39000 դրամով ընդհանրապես։ 39։ Ուղղակի պետք է այցելեք Դավիթ Անհաղթին, որպեսզի ձեռք բերեք, որովհետեւ շատ ժամանակ է, ուղղակի չի դինք։ Ուր պետք է գնանք Դավիթ Անհաղթի։ 9։ 9, այսինքն ոչ թե 8, այլ 9։ Այո, այո։ Ոչ թե Սասունցի Դավիթ, այլ Դավիթ Անհաղթ 9, ճիշտ լսեցի՞, չէ՞։ Այո, այո, ճիշտ։ Գրոհե։ Գրոհե։ Զեղչով 39000 դրամ։ Դավիթ Անհաղթի։ Եվրոսմարտը, բայց ոչ գազավորված։ Եվրոսմարտը, ոչ գազավորված։ Ահա, այո։ Օքեյ։ Այսինքն նույնիսկ գազավորված ջրով կարող ես լողանալ։ Դե եթե ցանկանում ես այդ ծորակը դնել լոգասենյակով ոչ թե խոհանոցում, ուրեմն այո։ Ուստի ասում ենք մտնես ջերմ ու գիտակ լողանաս։ Շնորհակալություն գրոհեին եւ մենք կարող ենք անցնել կոմենտներին։ Ես խմեցի սա։ Բացառիկ կին, գրոհե Եվրոսպարտ ծորակը ընդամենը 39000 դրամ։ United Technical Service մասնագիտացված վաճառասրահը աննախադեպ առաջարկով է հանդես եկել։ Գերմանական գրոհե ապրանքանիշի Եվրոսպարտ ծորակը գնեք Դավիթ Անհաղթ 9 հասցեից 39000 դրամով։ Շտապեք Դավիթ Անհաղթ 9, քանի որ քանակը սահմանափակ է։Պատրաստ ես կոմենտ։ Այո, դիմացի։ Հերձեք ինձ։ Հերձեք։ Դպրոցի վերաբերյալ։ Դու դպրոցում ընդամենը աճ դարձ, ձախ դարձ ասող ես եղել։ Դրա պատճառով էլ չես մնացել։ Հայոց պատմություն թե գրականություն ես դասավանդել, որ արարման ստեղծագործելու մասին ես խոսում։ Հա, հասկացա։ Այսինքն, եթե ես դպրոցում ֆիզկուլտուրա եմ դասավանդել, ես նշանակում եմ արարելու ստեղծագործելու մասին չեմ կարող խոսեմ։ Դրամաբան ենք էլի։ Ֆիզիկական կուլտուրան բնականաբար այդ են մարդիկ են խոսում, ովքեր տեղյակ չեն, ինչ է իրանից ներկայացնում ֆիզիկական կուլտուրան դպրոցում։ Նախ դա առողջ մարմին է, որովհետև երեխան եթե նույնիսկ անպատասխան գիտելիքը չցանկանա ունենալ կամ ցանկանա ունենալ, ապա եթե ինքը ֆիզիկապես ի վիճակի չէ դա ընդունելու, ունկալելու նամանավաղ աճող օրգանիզմը, ապա դա մեծ խնդիր է բերելու։ Ու ֆիզկուլտուրան դա այն վայրն է,
fizicultura e dalice, dar în hatvasta vor trebui erehanele. Așa că ești în amboc, ești emoțional, dus în dales, liți ca tapumen, vor hangis, gnan, arten, alian șargeon, arten, balansa vor vuma, ci când tătvațină normal, hageți numai gâlhugă, ariune, vor doar ten, gnumesc, vor pisi în cales, e nici vor pe ca chestia în patnician, gâlea canician, de a se jamanac. O drama, e scartul mie, temi că arjezer keng fiscultura, o fiscultura e usuțișnerin. Nu intram la banician, ca nu-mi arjezer keng, ci am hai gâlea canician usușun. Vor avea te iercusnel, unele ianți funcția nu ne patacă. Uite, ne patac nere pe ce te la gnahatel. Asta nu e, dar șat care vor ierevuita. U, cartul meu, șat, on, heratez, zeboven. Nu e ca ai să-l vor, aș zah, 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 anuh. Mătel, ara, luce, ha, ara, luce, mă consum, vor vete vies, ierehan e remot, ca o gamă, e motivație, un dar barță, snel. Ies, ierehan e remot, ca o gamă, celem, ciști, arjec, ne la ortel, partuțian, ne cat mamp, hahtana, chin, ne cat mamp. Et amen ce iete orinac pe cati ceva vorbi vartanan ca cartalov, vor voci bolore ca cartan. Ies abeli hești lezvovem, min arjeca aortel. Deci mai iar când ce m-am atum ieri și ei cam dernic de mărceam ieri. Baița ai nomine din năpata că mecna. Vor du cărtes. Deci ies et gorțic unem cărtelu, fizica cam va ajuționele, fiziologia, ce ies et zvem cărtum. Ei, nu se hakar zeva cartu, mai stii că mă marteng zeva vor. Ok? Ok. Bara rețin. Comentul că grec, bara rețin. Et marto vor grele, inci vor iesa sumem, animaster. Vor vete vin că artenis kinci vor negativ, vor alățvaț. Ui mai iura canciur himna vor mi la amar linelui amun tuneli. Ok. Sofia Melikian, Iercoazar, Inarurina sumegner. Ce gite mă va Sofia Melikian? Իմ համար հրաշալի բացահայտում էր Վահեն։ Լավ է դեռ կարգին տղեր կան Հայաստան, ապրեք երկար եւ վերջանիք։ Էլի Սոֆիա Մելիքյանն է գրել։ Շնորհակալություն for անհայտ դեմքը։ Վայ շնորհակալություն լավ բաների համար։ Շատ շոյված եմ զգացված եմ։ Ինչ երջանիք լինեին Հայաստանում կանայք, եթե բոլոր տղամարդիկ ձեր նման մտածեին, ապրեք շատ, կնամեծ արեք։ Մա Trebuie să ajungi șnura ca lumiar, da, cantens martic, ha, vor că nu ce ce în argum. Da, șot. A? Ușat taurina ca. Hima, espesa se m-a velit taurina ca vor argumen. Ies, ai, hascal mi-a ghes, drum șat în zarma, nu? Vor vete, du ce te vom, are că nu șa se martun. Onek imana ektesek Sofia Melikyan-ը շատ կոպիտ բաներ գրել ինձ։ Բայց ես չեմ կարող Սոֆիա Մելիքյանին կոպտել։ Որովհետև նախ եւ առաջ ինքը մարդ է, որ ունի իր ներաշխարը, իր ապրած կյանքը, իր տեսակը, ամեն ինչը։ Ու իր պատճառատվանքային կապերով, իր ընտրություններով որոշումներ ինք եկել ասել նրան, որ այտենց կոմենտ է գրում։ Հիմա այդ մարդուն վիրավորելը իր իրպես։ Ես կարծում եմ հերթականական պրոդուկտիվ չի, բան չի փոխել։ Այդ մեկ, երկրորդը, կին հասկացությունը, եթե սուբյեկտիվ նայեմ ու սեքսիստական չհնչի, ինձ համար կինը դա կյանքի իմաստ է, ու այդ բոլոր առումներով, թե որ կյանքի շարունակությունն է մեր տրամաբանական սկիզբն ու մեր ընթացքն է, հասկանում եք, այդ շատ կարևոր է հասկանանք, բայց Կինը է, որ իմ եթե հոգևոր տեսանկյունից եմ ասում, իմ հոգուց եմ ասում, ապա բնականաբար փոփոխարեն ուրիշ մարդներ, տղամարդներ, ես ուրիշ էներգետիկայով եմ շփվելու։ Լավ ու վատի չէ։ Հիմա ինձ օրինակ ավելի շատ ավելի հաճելի է քեզ շփվել, որովհետև չգիտեմ, միլիոն բան կա էներգետիկա կա, ինչ որ տենց անտեսանելի, ինչ որ բան է գալիս։ Aura asem, aura ia galis kezanit. Ինչա ցաջիլը նայել քեզ, քո ժպիտը, քո շարժու ձևը, ինձ դուր ա գալիս։ Բնականաբար տղա լիներ, ուրիշ ձև կլիներ։ Ուրիշ ձև կխոսենք, ուրիշ բրուտալություն կդրսևորվեր այդ ամենում, բայց ինձ սա ա դուր գալիս նաև։ Բայց որ ասում են կնամեծ, այդ կնամեծը որն է։ Չես չեմ հասկանում այդ։ Կնուճը, ոնց կարաս չսիրես։ Ոնց, նույն էտի
Ce m-a spus mama ei, mama ei pet ca sine. Tens, sunt vomes, uet seria, antesaneli ca. Este cine nu-mi dar ce nicio anomalie. Ești era zumem, vorbise aia stanum, linen, en canaic, vorung, vorung că stipen. Că stipen vor irans hargen, usiren, ulesen. Că stipen, băi, vocea agresia eu. Vorbește agresiv, agresiv, et canans, motețuma, pance, feminismi. Când o izne în bolură, imna că nu mă agresează în tesel. Și a atchici, a atuchet martic, can, vor și a trama banelov, hăstac, ce un echim arminen, încă și a trama banelov, hăstac, dir corșuner, ner, ir la vuncnerii, ir motețumnerii, et capfați. Ui, ies mergem mai drumul, gâșvum, ias mea, ies să petca, ies să petca. Iată, vor te petca, et kine petca, el ni aman levana, vor te petca, ce e ni levana, vor te petca, ies că levana, vor te petca, ies ce mi levana. Ai sens, petca, simbioză lini, vor asumen, da un gorsel of pian, kine, te rei, cu stâng tiane, e cu stâng la hațe, nu tu, vor să cala, da am arte, uti, kine levana, e tu, ai tu, vor șel, vor te agreați, da. Vor șorele petca levana, ies ori nechim, că nu ce, ce mi tultuvel, im șorele levana. O să-l închidem, că șoate, mă arăt un sirum, hankart din șorul ce le vane, ies din șorul ce le vane. Insta duci galis. În tani chineri, ca orina camena în argan covet, în tani chineri, ca mai chineri, am un sineri, ce în tani chineri, șorul ne le vane. Nu, mama, im în tani cum ies ce eu zic în zilinești. Uci el. Im tani chineri, el mă întorc de la cohmen, el vor ce mi-i vom, mama să spui, ies cam, papa să spui, ies cam, mi-i cam, mi-i cam, mi Chine, uite cum tânge, mă spun, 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 Thomas Shelby, mă spun, mă spun, mă spun, mă spun, mă spun, mă A, Thomas Shelby, Oppenheimer, e deresan în șat, nu e în mâna sa, varțani. De ok. Mi-a băgat. Banna, când el vor, Eric Roberts, Julia Roberts, e pe el. Asta e ce Julia Roberts ne-a stat suna. Vor să znai, nimic, deci Julia Roberts, în principiu, nu e câți suna. M-a zis, e ugh, fenomen. Nu mă cânta, când a vorbit, nu e mine. De ha, șat siruna, prins, nici hosc. Vartanes, șat siruna. Ueli, cei care siruna, ai eti fenomenul, zic, mah, prins, șat, îmi sirum, șat. Vartan, îmi șat tare, vor martina este acum. Ueli, cei care arta kinovela sirun, încă pavat, că vela șat duje. Ai la pavat, că șapuma, hosale. Ai vor, e aici șapec, că zgag vor. Am buhci, harizman, gheret, cu ce nu tagam de meren tani cum, să nu ne lis genit, gnațele iran. Yes, am chiar vartana, încă mi-a med, germ, sirun, lav energie, v-am zis, nu au șat sirun, plus mazernel, bânda cam, te se chimazernel în spit acum. A, e, te ții nicio, e hormonala. A, e mazernel în spit acel, spre ce am ghite cam tare cam el. Pana ghite ca vartan spit acel. Pana kitze ka spitaki kharmveler irar. Mi mtens amazer ima. Tsarsi bas chin ner. Kozumen et mart. Di inch asem, tog mtatsen et martik. Chen irank etken chkan. Gan kanen mer dimats u tultan tens ban asem irants. Vaik jan, khek et zevov nstom, aveli shut parkum. Ha, mer haustman jone, kima de dzhval asem parkumen. Nerăbdăciune, că atunci când ești mi pa greică, te va celim, e dică, ușa de ce mere. Ca loca ce ești asta zlim. Aha, hajorte. Mi hart sta meli. Ies mazele atât de sunt som, ce sunt vorsi lungi, ucotari, ki banci, hodu ierec tare conces. Ai să rămas în hoscă, ce? De dura galis, când erec. Ես ուզում եմ միշտ երեք տարեկան լինել։ Ինձ հետաքրքիր է ինչի է ձեզ հուզում դա։ Հարգելիս, այ ինչի է ձեզ դա հուզում։ Ու այդ կոպիտ, ինչի է ձեզ, ինչի է ձեզ հուզում։ Ակար ես ինչից եմ խոսում, եկեք հասկանանք, եկեք իմ խոսալուց լսեք։ Ես սա չեմ արել էպոտաժի համար, ինձ պարզապես սենց է կոմֆորտ։ Իմ մազերի ձևից, վիճակից,
Ce sensa harmar? Zic, mulhar. Ես ախր ուրիշ բան եմ խոսում երևի այդ պահին կամ ինչ-որ բան եմ անում, հավատացեք հիմար բան չեմ խոսում այդ երևի, այսի երկրորդական է։ Հենց ես նույն թեմայի մեջ ասում են ոյ օտոմները։ Հա, օքեյ, ընդունում եմ, ճիշտ են ասում, ես պրոբլեմ ունեմ ու ընդհանրապես չեմ հասցնում, գնամ կարգավորեմ, հա, օքեյ։ Ես հիմա չեմ ասի, դրանք ինձ վիրավորում են, բան ասեմ, օքեյ, ճիշտ եք ասում, եթե ես եթերային մարդ եմ, այսինքն եթերում երևում եմ, պետք է կարգի բերեմ, դա որպեսի մարդը նայելուց դիսկոմֆորտ չունենա։ Հիմա ասում են հաղորդավարը, բայց պետք է, որ սպորտային հագուստով TV դուրս գա։ Ահա, սա հումոր լիգայում է, չէ՞ եղել։ Հա, հումոր լիգան է, դա այն ֆորմատն է, որտեղ պետք է դինամիկա, ակտիվություն, որտեղ ազատ լինես, ու ես կարծում եմ սա անճաշակ հագուստ չէ, էլի։ Ես կարծում եմ, օքեյ։ Ինչ հիմար բանկա կանեք, մի քիչ ֆանտազիա միացրեք, հետաքրքիր պահեք ձեզ։ Այսինքն նայեք, եթե ֆանտազիա միացնենք, մենք այնտեղ ժիմ ենք անում, մենք իրար գլխով բաներ ջարդում գլումովը, իմ մեջքին ինչ-որ մի հատ պահարան էին ջարդում, երկու բրուտալ տղամարդ փորձում էին հասկանալ ով ավելի լավ հաղորդավար, ու այդ ամեն ինչը, որ տեղի էր ունեմ, ջարդելը, բանը, ինչ-որ մարդ էինք վեկալում, գլխան նստում էինք, բան, կարծում եմ այդ ֆանտազիա է, էլի, որ երբ եք տեսել, որ Հայաստանում հաղորդավարները բեմում նման բաներ անեն, ես չեմ տեսել, կներեք, ես չեմ տեսել, մաքսիմում ամերիկյան լեյցնեյցներում ինչ-որ վանդամին կարող է տեսած լինեք։ Հիմա նույն տեսանյութի տակ մեկ այլ կոմենտ են գրել, ինչ լավ է տանը ինտերնետ ունեք, մեկ-մեկ ուրգանտ եք նայում կրկնում։ Ուրգանտի մոտ տենց բաներ եղել, կարա լինի, գիտես, Նագիևի հետ կարա լինի եղած, հա, կարա լինի։ Օքեյ, ես ուրախ եմ, որ դուք հետևում եք, ես օրինակ Ժան-Կլոդ Վան Դամին եմ հիշում, բայց ինքը մի քիչ ուրիշ էր, բայց հետո, ի դեպ, երբ մենք դա արեցինք, ինձ ուրգանտի տարբերակն ցույց տվեցին, շնորհակալություն, որ մենք տեղյակ պահեցիք, ավելի ուշադիր կլինենք, որ չկրկնվենք, այդքան էլ լավ չի դա, ընդունում եմ, պետք է ավելի ուշադիր լինենք, որպիսի ավելի յուրօրինակ բաներ անենք։ Եվ վերջին կոմենտ այս Հարգելի Վահե Խաչատրյան ջան, դուք ոչ ոքի պարտավոր չեք բացառություն տալ, թե ինչու է կրկին վերադարձել հանրային դաշտ, դա ձեր իրավունքն է, իսկ այն մարդիկ, ովքեր չեն հարգում ձեր վիշտը ու շարունակում են չարախոսել, հավատացեք, իրենք այս կյանքում արդեն տուժվել են, դրա համար կապ չունի, կլինեք դուք թե մեկ ուրիշը, իրենք մեկ է խոսելու են ու մի խոսքով կա ամեն մարդ իր խելքից է տուժվում, իրենք իրենց խելքից արդեն տուժվել են, իրենց միայն մնում է քննադատել այն մարդկանց, ովքեր առաջ են գնում։ Ոյ, շնորհակալություն դա խոսքերի համար։ Եվ ամեն ինչ ասված է, չէ՞, ինձ դու ամփոփված։ Անչափ շնորհակալություն հրաշալի խոսքերի համար։ Վահե, շնորհակալություն եմ հայտում եւս մեկ անգամ, որ ժամանակ գտար ու առավոտ կանուխ մեզ արթնացրեցիր։ Արթնացրեցիր եւ այս նկարահանումը իրագործեցինք։ Հուսով եմ մի փոքր դրական էներգիա քեզ փոխանցեցի, լույսուն եմ քեզ չենք նեղացրել եւ շնորհակալություն եւս մեկ անգամ։ Բնականաբար ես եմ շնորհակալ, որ ուշադրություն եք դարձրել իմ այս համեստ պերսոնային, համեստ են տեսանկյունից, որ ես տենց պահանջարկ չունեմ, ինձ շատ չեն հետևում, չեն հաշնորհակալ, անկեղծ, ինձ շատ կոմֆորտ էր, շատ հաճելի, հավես շփվեցինք, մեր օպերատոր ընկերը տանջվեց, ձեր կադրը նայելուց, լույսը դնելուց, չէ, շատ կայֆ էր, շատ ուրախ եմ, որ քո նման մարդ կա ու զբաղվում է նման լավ գործով, ու լավ գործով է զբաղվում, իրականում շատ լավ, ու նամանավանդ, որ դու էլ ֆենոմենալ երգչուհի ես, դու ֆենոմենալ երգչուհի ես, ժողովուրդ ֆենոմենալ երգչուհի է, Սուսաննա, ես անձամբ լսել եմ, ներկա եմ եղել նրանց ելույթներին, շատ լավ երգչուհի է, շատ, ու դեռ մի բան էլ, խնդրեմ, ֆենոմենալ հաղորդավարուհի է, շատ լավ հաղորդավարուհի, շատ գեղեցիկ անձնավորություն է, հմայիչ, խարիզմայով, էներգիայով, ես ինձ խեղտում է, տաղավարը չեք պատկերացնում։ Վայ, լավ, լավ, վերջացրեցինք, ես ամաչկոտել եմ։ Ես պրոստի մի հատ նվեր էի ուզում մի հատ։ Կատակեմանում իրոք, շնորհակալություն Սուսաննա ջան։ Շնորհակալություն։ Ես էլ ուզում հիշեցնել, որ մեր գլխավոր գործընկերն է Grohe մասնագիտացված խանութը, որը Հայաստանում ներկայացնում է United Technical Service ընկերությունը։ Grohe. Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9 Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։